Հալելույա, մենք մեծանում ենք քեզ։ Մենք քեզ տալիս ենք ողջ փառք ու պատիվը։ Հիմա ու միշտ ու հավիտյան։ Եվ բոլոր Աստծո ժողովուրդը բարձրացնես այդ ամեն։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Հալելույա։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Գիտեք ինչնա, ինչնա վատը։ Վատը այն է, որ այսօր շատ տեղերում քրիստոնեությունը մտել է եկեղեցու պատերի մեջ ու դուրս չի գալիս։ Ավետարանի խոսքը շատ չի քարոզվում ու այնպես մի բացասական բան էլ կա, որ եկեղեցից եկեղեցի, այս եկեղեցից այն եկեղեցի, այն եկեղեցից այն եկեղեցի։ Գիտեք ինչից է, որ մարդը ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ է։ Ինչից է, գիտեք, որտեվ ավետարանը չի քարոզվում։ Եթե ավետարանը քարոզի, պտուղները տեսնի, բնականաբար, ու գիտեք ինչ են, ռեկլամներ է արվում շատ անգամ։ Ես օրինակ մի քիչ դեմ եմ, ոչ թե մենակ էստեղ Ռուսաստանում եմ, ես խոսեցի հովիվների հետ, այնտեղ կիսվեցինք։ Պրոբլեմ, ասեմ, այդ բանով, Facebook-ով, ասեմ, SMS-ներ ուղարկել, քեզ, անհատական, էսի սենս մեր մոտ, էսի ախպեր, գնացեք դուրս։ Քարոզեք ավետարանը։ Ամեն։ Գնացեք ավետարանը, քարոզեք, թող արունը պատտվի երի այսօր։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ ես։ Դրա համար այդքան այդ այսօր ամենտեղ ռեկլամա, լսում եք, Սուրբ Հոգին ռեկլամի կարիք չունի։ Ամեն, եթե կա հոգին, ուրեմն մարդիկ ձգվում են ընդդեմ։ Գիտեք Հովանեսի մոտ ուր էին գնում, գնում էին անապատ, մարդիկ, լիքը մարդիկ, գնում էին անապատ, տաճարել չէին գնում, գնում էին անապատ։ Նենց որ Աստված տաճարների մեջ էլ չի բնակվում, որտեղ Աստծո հոգինը, ընդեղ է այդ ազատությունը, ընդեղ է կյանքը։ Գնացեք Սուրբ Հոգու հետևից, ավետարանը քարոզեք, տեսեք ինչ կյանքը փոխվում է, ինչ հետաքրքիր է։ Ծառայեք Տիրոջը, տեսեք ինչ հետաքրքիր է կյանքը։ Ամեն, ձեզ ոչ մեկ չի կարա տա այն, ինչ որ Սուրբ Հոգին կտա։ Ոչ մի մարդ չի կարող տալ։ Մենք ինչ ենք անում այստեղ։ Մենք ընդամենը սովորեցնում ենք ոնց հպվել Սուրբ Հոգին, ոնց օրհնություն ունենալ։ Մնացած արդեն ձեր ու Տիրոջ հարաբերությունն է։ Ամեն։ Դրա համար ես այսօր մի քայլել եմ առաջ գնում։ Մի հատ այսօր լավ միտք եմ ուզում ձեզ հետ կիսվեմ։ Իհարկե այդ խոսքով կբացեմ այդ միտքը, բայց ինքը շատ ինձ բռնեց։ Մենք ուզում ենք օրհնված լինենք, մենք ուզում ենք ուրախ լինենք, մենք ուզում ենք երջանիկ լինենք։ Ու միշտ գիտեք, ամեն կերպ մտածում ենք ոնց դա լինի։ Լինի հավատքի միջոցով, աղոթքի միջոցով, ծոմապահության միջոցով։ Ամեն ինչ ճիշտ է, բայց ես այսօր ուզում եմ մի ուրիշ ձև ասել օրհնության։ Հիմա կասես ուրիշ ձև կա, ինչի՞։ Հավատքի ծենկում բան կա, եթե դու ուզում ես օրհնված լինես, եթե դու ուզում ես Տիրոջից մի բան ստանաս, ուրեմն դու պետք է հավատաս։ Ճիշտ է թե չէ։ Ես ուզում եմ այսօր մի բան էլ ասեմ, որ Աստծո խոսքում կա, ու դա հիմքն է ամեն ինչի, որ դու մի քիչ ավելի շատ գլոբալ ձևով հասկանաս, որ հավատքը ինքը գլոբալ միջոց չի, հավատքը միջոցներից մեկն է, բայց կա մի մեծ ավելի բան, գլոբալ մի բան, որի մեջ դու մտել ես, դու տեղ ես բնակվում, դու տեղ ես գտնվում, ու կարծես թե ուշադրություն չես դարձնում դու այդ միջավայրին, թե դու որտեղ ես, որտեղ հենց օրհնություն կա, որտեղ խոստումներ կա։ Գիտեք, մենք ինքս միշտ ասում ենք, որ օրհնությունները, խոստումները պետքա պոկենք Աստծուց ու բերենք մեր կյանքի մեջ, ճիշտ է թե չէ։ Բայց հիմա ես ուզում եմ այսօր ձեզ հետ խոսեմ մի ուրիշ բանի մասին։ Եկեք բաց անենք Եբրայեցիների գիրքը, ովքեր որ առաջի անգամ են եկել, ես կաշխատեմ ավելի պարզ բացատրեմ այսօր, այսօր մեզ մոտ Կիրակին ավետարանչական ծառայությունը, մի քիչ ավելի նորերինը նվիրված, ավելի որպես իրենց հետ խոսեմ մի քիչ, որ իրենք պարզ հասկանալի լեզվով հասկանան Աստծո խոսքը այսօր։ Եվ այսպես գրված է 8-րդ գլխի 8-ից 11 համարներում։ Վասնզի, որովհետև նրանց հանդիմանելով ասում է, Տերն ասում, ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան և Հուդայի տան հետ, ոչ թե այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արի այն օրում, որ նրանց ձեռից բռնեցի եգիպտացիների երկրից հանելու համար, որտեղ նրանք չմնացին իմ ուխտի մեջ։ Եվ ես էլ անպույտ եղա նրանց համար, ասում է Տերը, որտեղ սա է այն ուխտը, որ ես կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը։ Ուխտ նշանակում է պայմանագիր, այսինքն Աստված ասում է, ես պայման կապեցի ձեր հայրերի հետ,
Բայց ասում այդ պայմանի մեջ ձեր հայրերը չմնացին։ Դե որ չմնացին այդ պայմանի մեջ, ես էլ ասում եմ ամփույթ եղա իմ խոստումների մեջ, ինչ որ ես էի խոստած այդ պայմանագրի մյուս կողմում։ Բայց ասում եմ ես նոր օրենք եմ անելու, նոր, այսինքն ուղղություն, նոր պայման եմ կնքելու, նոր պայման եմ կնքելու ժողովրդի հետ իմ։ Եվ այս պայմանը հետևյալն է լինելու։ Ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, այսինքն կդնեմ իմ օրենքները նրանց մտքի մեջ, եւ նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, եւ նրանք կլինեն, նրանց կլինեմ Աստված, եւ նրանք կլինեն ինձ ժողովուրդ, եւ նրանց ամեն մեկը չի սովորեցնի իր ընկերոջը, եւ ոչ էլ ամեն մեկը իր եղբորը, եւ չի ասի ճանաչիր տիրոջը, որովհետեւ բոլորն էլ կճանաչեն ինձ, եւ նրանց փոքրերից մինչեւ մեծը, որովհետեւ նրանց անօրինությունները ներող կլինեմ, եւ նրանց մեղքերը եւ նրանց անօրինությունները այլևս չեմ հիշի։ Նոր ասելով, հիմա հեղինակն է գրում, այն առաջինը, այսինքն առաջի ուխտը, հնացրեց, եւ այն, ինչ որ հնանում է, ծերանում է, մոտ է ապականության։ Եբրայեցիների թղթում ընդհանրապես շատ է գրվում նոր ուխտի մասին։ Եբրայեցիների թղթը գրված է եբրայեցիների համար, եբրայեցիները մտել էին նորից, գնացել էին հին իրենց օրենքների մեջ։ Պողոս առաքյալն ասում է՝ դուս եկեք այդտեղից, որովհետև այդտեղ օրդնություն չկա։ Ուրեմն, ասում է, ես նոր ուխտ եմ կապելու ձեր հետ, նոր պայմանագիր եմ կապելու ձեր հետ, Իսրայելի ժողովրդի հետ, ոչ թե ոնց որ ձեր հայրերի հետ, որպեսզի հասկանանք նոր ուխտի զորությունը, մենք պետք է նայենք հին ուխտին։ Եթե որպեսզի ունենանք, ճանաչենք նոր ուխտի առավելությունը, պետք է մի հատ ուսումնասիրենք, թե ինչ ա եղել այդ հին ժամանակներում, որ Աստված ասում է, այն հին պայմանագիրը ճղելու եմ ես։ Աստված մարդու հետ պայմանագրեր է կնքել քանի անգամ, եւ այդ պայմանագրի մյուս կողմում Աստված ասել է, ես իմ կողմից խոսք եմ տալիս, որ դուք լավ ապրեք, այդ օրդությունները կորտնեմ ձեզ, ձեր տաշտը կորտնեմ, ձեր միրգը կորտնեմ, ձեր բերքը կորտնեմ, ձեր երեխաներին կորտնեմ, այդ ամեն ինչ ասում է նրա մասին, մի խոսքով, որ դուք լավ եք ապրելու, ամեն օրդությունները նրա համար, որպեսզի մենք երջանիկ ապրենք, դուք լավ եք ապրելու, եթե դուք պահեք պայմանագրի ձեր կողմը։ Իսկ ինչ է պայմանագրի մյուս կողմում։ Պայմանագրի մյուս կողմը Աստված գրեց մարդ օրենքներ, որ մարդը պետք է կատարի, այսպես ասած 10 պատվիրանները։ Երբ որ ժողովուրդը հավաքված էին ու Եգիպտոսից դուրս եկան ու պետք է գնային հիմիկվա այդ Պալեստինան, Պաղեստինը կամ Քանանի երկիրը, այսպես ասած, այն երկիրը, որտեղ հիմա Իսրայելը բնակվում է, Աստված Մովսեսին ասեց՝ բարձրացի լեռը, եւ ես պետք է ձեզ տամ պայմանագրի ձեր կողմը, թե ինչ պետք է անեք, որ լավ ապրեք։ Մովսեսը 40 օր բարձրացավ Սինա լեռ, եւ այնտեղ կայծակ էր, ամպրոպ էր, մի խոսքով Աստված տալիս էր մարդու օրենքներ, այսինքն պայմանի մի կողմը օրենքներ, որ ոնց ապրի մարդը, որ Աստված էլ ուզում է իր կողմը կատարի, որ մարդը լինի ուրախ, օրտնված, լավ կյանքով ապրի։ Մովսեսը Աստծո հետ հանդիպեց, երկար խոսեցին տիրոջ հետ, եւ այդ դրա արդյունքում, հանդիպման արդյունքում Աստված տվեց 10 պատվիրաններ, որ Մովսեսը քարի վրա գրված իջացրեց, որպեսզի բերի ժողովրդին։ Մովսեսը ուրախ էր։ Պատկերացնում եք, երբ որ մարդը չգիտի օրենքը, չգիտի կարգ ու կանոնը, ինքը քաոսի մեջ է։ Մովսեսը ուներ օրենքը, ուրախ զվարթ իջավ, հիմա ասեց մտքի մեջ, մենք ապրելու ենք օրտնված ձևով, հիմա ժողովուրդը օրտնված են, ես բերել եմ գաղտնիքը։ Ես ձեզ մի բան ասեմ, այն, ինչ որ Աստված տվեց Մովսեսին պատվիրանները, դա նոր չէր գրել ինքը, ինձ գնես չէ, որ հենց նոր գրեց, մտածեց ու գրեց Աստված։ Այդ օրենքը եղել էր Մովսեսից առաջ, գրում է Ռոմեացիների թղթի մեջ, որ օրենքը մինչև Մովսեսը կար։ Եվ ձեզ ասեմ, Աստծո օրենքը ինքը հավիտենական է, մինչև Ադամն էլ կար։ Հիմա այդ օրենքը կա, ինչ օրենքա դա, սա այն օրենքն է, որ մարդը լավ ապրի։ Աստված գրել էր, սա սիրիր քո Տեր Աստծուն, սա մի արա, սա մի արա, սա մի արա, եթե ընդհանուր առմամբ դու նայես այդ 10 պատվիրանները, ինքը օրենքա, որ եթե դու այդ օրենքները պահես, դու լավ ես ապրելու։ Ամեն, սա հին
պայմանագիրն է, որ Աստված կապել։ Օրենքը գրված էր քարի վրա։ Ուրախ-ուրախ Մովսեսը իջավ ու տեսավ այնտեղ արդեն ժողովուրդը խառնվել են իրար, այլանդակություններ, ստրիպտիզ են ցույց տալիս այնտեղ, ինչ որ այլանդակություններ են անում, կուրք են ինչ որ դրել, երկր պագում են եւ այլն։ Մովսեսը ջղայնացավ ու կոտրեց այդ, ասես ձեզ չի հասնում լավ ապրեք։ Ես ձեր համար գնացել եմ, բերել եմ ոնց լավ ապրեք։ Դուք նորից մտել եք այդտեղ, ասեցի ձեզ սպասեք, մինչև ես կգամ։ Մի խոսքով, Մովսեսը երկրորդ անգամ վերց գնաց Տիրոջից վերցնելու այդ պայմանագրի մի մասը։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, եթե քո կյանքում առաջի անգամ մի բան չի ստացվում, մի անգամ չի ստացվում, հիշիր, որ դու ունես երկրորդ փորձը։ Մովսեսը երկրորդ փորձը արեց, Մովսեսը չհիասթափվեց եւ բարձրացավ նորից այնտեղ։ Աստված տվեց իրան պատվիրանները, իջավ Մովսեսը ու կարդաց լավ ապրելու գաղտնիքները, որը գրված էր քարի տախտակի այդ քարի վրա։ Ժողովուրդը լսեցի, Մովսեսը բացատրեց նրանց հին պայմանագիր, այսինքն հին ուխտը, որը որ հիմնված էր 10 պատվիրանների վրա։ Ես այսօր շատ եմ լսում, որ մարդիկ, երբ որ խոսում ես հավատքի մասին, երբ որ վկայում ես Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքի մասին, մարդիկ ասում են, ես պատվիրանները պահում եմ։ Ես միշտ ասում եմ, իրանք չեն պահում առաջի երթին, որտեղ առաջի պատվիրանը սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով։ Դա չեն պահում, որտեղ իրանք չեն կարա սիրեն մեկին, որին չեն ճանաչում։ Ամեն։ Դու կարող ես լսել ես մեկի մասին, բայց ես ասեմ ձեզ, լսելով սիրելը այդքան այն չի, ինչ որ դու արդեն տեսնես։ Լսելով երեխա չեն ունենում մի խոսքով։ Երեխա ունենում են սիրո արդյունքում։ Ամեն։ Երբ որ դու տեսնում ես, երբ որ դու ճանաչում ես, երբ որ դու մտերիմ հարաբերությունների մեջ ես, կտեղից պտուղ ա լինում։ Բայց մյուս կողմից էլ ես գիտեք ինչ եմ մտածում։ Ես մտածում եմ, որ 10 պատվիրանները, որը որ մինչև Մովսեսը տրված էր լավ ապրելու համար, ինչ որ չափով նպաստում ամարդու լավ կյանքին։ Եթե մարդը չի գողանում, բնականաբար իր երեխեքը չեն լացի իրենց պապայի համար, որը բանտում ա գտնվում։ Եթե մեկը չի շնանում, մաքուր ա պահում իրանը, հարաբերություններ ունի իր կնոջ հետ, մաքուր ա, ամեն, ինքը իրան լավ ազգում։ Եվ կարծես այդ 10 պատվիրանները իրենք գործում են, ուզես թե չուզես, դա ասենք հավատքի հետ այդքան կապ չունի, դա տրված ա լավ ապրելու համար, ընդամենը։ Բայց առանց առաջի պատվիրանի, դա էլ անիմաստ ա։ Բայց եթե մարդը չի գողանում, բնականաբար դա արդեն օրդնություն ա իր համար։ Եթե մարդը հարևանի ունեցվածքին աչք չի դնում, դա արդեն իր համար օրդնություն ա, դա շատ լավ ա, դա գործում ա նաև այն մարդկանց վրա, ովքեր այսօր փրկված չեն։ Բայց Հիսուս Քրիստոսի վրա ունեցած հավատքը ոչ թե մեզ լավ կյանքի ա տանում, այլ մեզ բերում ա փրկության։ Բայց հիմա տեսեք ինչ ասում Աստված, ասում ա, ես մի հատ նոր պայմանագիր եմ կապելու, ջղայնացած ա իրանց վրա, ասում ա, ես ձեզ տվեցի այդ պայմանագիրը, դուք չարեցիք։ Հրեաները ոնց ասես շրջանցում էին այդ պայմանագիրը, ոնց ասես շրջանցում էին, ամեն ինչ անում էին, որպեսզի այդ ուխտը չպահեն, եւ Աստված ասում էր, դուք չպահեցիք ուխտը, տնաշեն էր, ես ձեզ չեմ հասկանում, ախր ես ուզում եք լավ ապրեք, հա, Տեր, ալելույա, մենք ուզում ենք լավ ապրեք, բայց ձեզ գաղտնիքը ասում եմ, Աստուծո խոսքն ասում է, այսօր ես դրեցի ձեր առաջ կյանքը, մահը, օրդնությունը, անեծքը, եւ ինչի եք ընտրում մահը, ինչի եք ընտրում անեծքը, ես ասում Աստված չեմ հասկանում, այն մարդ, կյանքը ընտրեք, օրդնությունը ընտրեք, որ ապրեք, ձեզ լավը լինի, ինչի եք գնում մտնում մեղքի մեջ, գիտեք, իհարկե Աստված հասկանում է, որ մարդ ունի ադամական էություն, բայց գիտեք տարբերությունը որն է հին ուխտի ու նոր ուխտի, հին ուխտում դու պետք է ամեն ինչ անեիր քո կամքով, քո ուժով, քո զորությամբ, որտեղ Աստված չէր խոստացել, ես քեզ կօգնեմ, գրած էր մի սպանի, ուրեմն մի սպանի, եթե այսօր մեկ ասում է, ես 10 պատվիրանները պահում եմ, լավ ա անում, որ պահում ա, մենք չենք ասում մի պահի, լավ ես անում, պահում ես, բայց դու պահում ես քո ուժով, ջանքով, շատ անգամ չես էլ պահում, ասում ես, որ պահում ես, բայց եթե դու իրապես ուզում ես պահես, դա շատ դժվար գործ ա, որտեղ ընդ գրած ա մի ցանկացիր, է ոնց անես չցանկանաս, լավ լ մի գողացիր, հասկացանք, բա որ գրած ա ուրիշի ունեցվածքի վրա աչք մի դիր, բա հետի ոնց անես, մի ցանկացիր, բա հետ ոնց անես, էդի չլնող բան ա, դժվար բան ա, ու գիտեք ինչ ասում, ասում ես նոր պայմանագիր եմ կապելու Տերը, ես նոր ուխտ եմ կապելու իմ ժողովրդի հետ, եւ այդտեղ գիտեք ինչ նկատի ունի, ոչ թե մենակ Իսրայելի հետ, Հակոբի տան հետ, հետո Հիսուս եկավ, ասեց, ես ուրիշ գառներ ունեմ,
որ այս փարախից չեն, հրյա չեն։ Սրանք հեթանոսներ են, ես դրանց եմ բերելու։ Ես մի, գիտեք ով է Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսը նոր պայմանագրի, նոր ուխտի միջնորդն է։ Հիմա Աստված ասում է, ես նոր պայմանագիր եմ կապելու։ Ու գիտեք ինչ անելու այդ պայմանագրի տարբերությունը այն պայմանագրի։ Այն պայմանագիրը գրած էր տախտակի վրա, սերունդ է սերունդ, ամեն անգամ այդ օրենքները հիշացնում էին, դպիրները, մյուս կրոնական քահանաները, սերունդից ասում էին, Աստված սենց ասե, պատվիրանը սենց ա, պատվիրանը սենց ա, ամեն օր խոսում էին պատվիրանից։ Իրանց դպրոցներում սովորում էին Աստծո խոսքը, առավոտի ծիրիկում, որպեսի լավ ապրեն, որպեսի Աստծո խոսքը պահեն։ Հիմա նոր ուխտի առավելությունը սա է, նոր պայմանագրի, որը որ Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ, նոր ուխտի առավելությունը սա է, ասում է, այդ օրենքները էլ չի լինելու դուրսը, էլ չի լինելու քարի վրա, էլ չի լինելու ընկերոջ շուրթերի վրա, ես այդ օրենքները վերցնելու եմ, պատկերացնում եք ինչ ասում, ես այդ օրենքները վերցնելու եմ, որը որ քարի վրա էր, այդ օրենքները գրելու եմ ձեր մտքի մեջ, լսեք, դա կոմպյուտերային հեղափոխություն է, չի պատնում, այսօրվա տերմիններով, նոր չի պատնում, նոր ֆունկցիա է, դնում է քո մտքի մեջ, ասում է, ու քո սրտի տախտակների վրա, խոսքս մեր ֆիզիկական սրտի տախտակը չի, հոգին էլ ինքը Աստվածաշնչում ուրիշ տեղեր կոչվում է սիրտ, այսինքն ձեր հոգու վրա գրում են այդ 10 պատվիրանները, պատկերացնում եք ինչ զորություն է, ինչ առավելություն է, եթե նրանք ովքեր ասում են, մենք 10 պատվիրանները պահում ենք, ցիպը մեզ եկեղեցին պետք չի, մեզ փրկությունը պետք չի, մենք տեղով էլ 10 պատվիրանները պահում ենք, լսում եք տարբերությունը նա է, որ այդ 10 պատվիրանները քարի վրա է գրած, դու ամեն անգամ քարին նայում ես, պահեմ, չեմ կարում պահեմ, բայց խափում ես, ասում ես, պահում եմ, բան, դժվար է պահելը մի բան, որ դրսի մեջ է, որ դուրսն է, ամեն երեխան պատկերացրեք, որ մի հատ երեխա սկսեց ծննդաբերել ու այն բանը, որ մարդու կնոջ որովայնի մեջ է տեղի ունենում այդ պրոցեսները, հենց մի հատ վերցու դուրսը արա, տեսեք ինչ աշխատանք է, արդեն եղած պրծած երեխեն, որ մի քանի ամսեկան է, արդեն երեխա է, վերցնում են, դնում են հատուկ պայմանների մեջ, հազիվ, հազիվ աճացնում են, ուր մնաց, որ սկսեք զրոյից ինչ-որ մի բան աճացնել, դա անհնարին է, դա լրիվ ուրիշ տեխնիկա է, նույն էլ Աստծո խոսքն է, դա հնարավոր չի դրսից ազդել մարդու վրա, կարծես թե հեշտ է, Աստված շատ բան չէր պահանջում, ասում էր, այմարդ, պահեք այդ օրենքը, և կային մարդիկ, ովքեր պահում էին այդ օրենքը, Պողոս Առաքյալը ասում է, ես պահել եմ դա անարատությամբ, և Աստված նկատել է Պողոս Առաքյալին, Աստված հաշվի առել նրանց, ովքեր պատվիրանը պահել են, Մարիամին, Հովսեփին, Հոբին, որ օրենք չկար Հոբի ժամանակում, բայց Հոբը զգում էր դա, օրենքը չկար, բայց Հոբը զգում էր, Հոբի սրտի վրա գրած չէր դա, բայց Հոբ ուներ խճմտանք. Գիտեք, երբ որ Աստված ասում է, գրելու եմ ձեզ սրտի վրա, դա խղճից ավելա, որտեվ խիղճը տրվել է, հենց Ադամից էլ եկել է խղճը, մարդու իր մեջը, բայց երբ որ օրենքը գրում է, այդ խղճի վրա գրվածը, որը մեռել է մեղքի պատճառով, հանկարծ նորոգվում է։ Հիմա տեսեք ինչ եմ ուզում ասեմ, մեր առավելությունը նա է, որ մենք մտել ենք նոր ուխտի մեջ, այսինքն որ դու Հիսուս Քրիստոսին ընդունում ես որպես քեզ Տեր ու Փրկիչ, դու փրկվում ես, որովհետև ինքը գրված է, որ ես իրանց մեղքերը ներելու եմ, դրանով ես նոր պայման եմ կապելու, այսինքն նոր պայմանը հնարավոր չի առանց վերստին ծնունդի, նոր պայմանի մեջ մտնելը հնարավոր չի առանց Հիսուս Քրիստոսի թափած արյունը ընդունելու, նոր պայմանագիրը ասում են, որ գրվել է Հիսուսի արյունով, այսինքն ի նկատի ուն, եթե Հիսուս Քրիստոսի արյունը չկա, Աստված մարդու հետ պայմանագրի մեջ չի մտնում, եթե մարդն է լավ է ապրում օրտնված է, թող չասի, որ Աստվածը ինձ օրտն է, այն օրենքը, այն պատվիրանները, որը որ կա տիեզերքում, ինչև անգամ Մովսեսը, այդ օրենքները դու պահում ես, քեզ լավ է, բայց փրկությունը քեզ քոնը չի, որտեղ պայմանագրի առաջի կետը, որ Աստված խոսքը տանում, տալիս քեզ, հավիտենական կյանքն է, ես եկա, որ դու կյանք ունենաք, և ավելիով, Հիսուս ասեց, ով որ ինձ հավատա, ճշմարիտ եմ ասում ձեզ, այս կյանքը հենց աչքերը փակեց, ինքը իմ հետ իմ թագավորության մեջ է լինելու, սա է առավելություն, առաջի կետը, նոր ուխտի, որը որ Հիսուս Քրիստոսի արյունով է, ինչքան ուզում մարդը արդար լինի, ինչքան ուզում պատվիրաները պահի, թող տասատել ինքը պատվիրան ավելացնի վրան, ոնց որ հրեաները ավելացրել էին, պատվիրաները ծիպենի քիչեր արել ենք, մի հատ էլ տազա պատվիրաններ էին ավելացրել, ինչ ուզում են անեն, Աստված պայմանի ուխտի մեջ չի մտնում իրանց հետ,
որտեղ պայմանագրի մի կողմը Հիսուս Քրիստոսին ընդունելն է որպես Տեր ու Փրկիչ, սա է առաջի կետը։ Ինչի՞։ Որովհետև Աստված, երբ որ ուզում է քեզ օրհնի, առանց Հիսուս Քրիստոսի թափած արյան, ինքը չի կարա իր օրենքը մտցնի քո մտքի մեջ։ Ինքը չի կարա այդ օրենքը, պատվիրանները դնի քո սրտի մեջ, իրավունք չունի, որովհետև նոր պայմանագիր է, հինը ճղված է։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Այն մարդիկ, ովքեր ուզում են 10 պատվիրանները պահել առանց Հիսուս Քրիստոսի, սրանք հին ուխտի մարդիկ են։ Սրանք իրանք մտցնում են հին կտակարանի մեջ, ասում են մենք հին ուխտում ենք օրդություն ստանալու։ Իսկ Աստուք խոսքը ասում է, ինչ որ հինը մեծանում է, դա մոտիկա ապականության, դա արդեն հնացել է, դա արդեն մաշվել է, այդտեղ Աստված չկա։ Դու մտնում ես մի տեղ, որտեղ Աստված չկա, ու այդ պայմանագրից հեռու ես դու։ Բայց եթե դու ընդունում ես Հիսուս Քրիստոսի որպես Տեր ու Փրկիչ, դու մտնում ես այդ պայմանի մեջ։ Եվ ինչ է անում Աստված։ Սուրբ Հոգին ուղարկում է, եւ Սուրբ Հոգու միջոցով այդ օրենքները դնում է քո մտքի ու քո սրտի մեջ։ Գիտեք, ինչու մի օրենք շնորհքի ժամանակաշրջան կար, որ ասում են մարդիկ, մենք օրենքի տակ չենք, մենք օրենքը մեր վրա չի ազդում։ Լսեք, ոչ թե մենք օրենքը մենք անօրեն չենք ապրում։ Այսինքն, դա ինչ նշանակում է, որ մեզ օրենքը պետք չի։ Մեր օրենքը գրված է մեր մտքի ու մեր սրտի վրա։ Աստված չի ասես, օրենքը զանց եմ անելու, այլ դուք անօրեն եք լինելու։ Ես առանց օրենքի։ Խոսքը գնում է, որ այն պայմանագիրը հին, որը որ գրված էր պատվիրանի վրա, այդ օրենքը չի գործելու էլ, ես նոր ուխտ եմ կապելու, ովքեր որ ընդունեն Հիսուս Քրիստոսի որպես Տեր ու Փրկիչ, ես ձեզ խոսք եմ տալի, բոլոր օրդությունները, ինչ որ գրված է, գալու է ձեր կյանքի մեջ, հիմա լսեք ինչ է կատարվում։ Եթե այն ժամանակ պատվիրանները պահում էիր, որպեսի օրդնված լինեիր, որպեսի լավ ապրեիր, նոր ուխտի ժամանակ, ինչի Աստված ասում, ես էդ իրանց մտքի մեջ եմ տալու։ Այսինքն, երբ որ դու քո մտքի մեջ ու քո սրտի մեջ համաձայնություն ես տալիս, հավանություն ես տալիս Աստծո խոսքին, նորից եմ կրկնում, երբ որ դու քո կյանքում լինելով քրիստոնյա, հավատացյալ, երբ որ դու քո մտքի մեջ եղած տարաձայնությունների ժամանակ հավանություն ես տալիս Աստծո խոսքին, օրինակ, գրված է, որ իրար հետ հավաքվելը չթողեք, դա Աստծո խոսքն է, նոր կտակարանի պայմաններից մեկն է։ Ու քո մտքի մեջ առավոտյուտ կիրակի օրը վերեսկենում, մեկ էլ նայում ես պատուանից, դեսպես ձյուն է գալիս, անձրև է գալիս, կոշիկ չկա, տրանսպորտ չկա, ինչ ու մի բան չկա, ու քո մտքի մեջ կասա, դե լավ ասում ես, ոչինչ, դեսպես արդեն օրենքը քո մտքի մեջ է, ինքը սիգնալ է տալիս, բացասական, ու ինքը գնում է ու կանգնում է քո օրդության առաջ։ Գիտեք, հին կտակարանում մի քիչ ուրիշ էր, նոր կտակարանի պայմաններ ուրիշ է, նոր կտակարանում ամեն ինչ տեղի է ունենում քո ուղեղի մեջ, հին կտակարանում ամեն ինչ տեղի էր ունենում գործերով, որտեղ Աստված քո մտքի հետ գործ չունի, քո սրտի հետ գործ չունի, մարդու սիրտը ապականված է, ինքը չի պահանջում, ինքը պահանջում է մի գողացիր։ Հիսուսը գալիս ասում է, նոր պայմանագրի մեջ ոչ թե մի գողացիր է լինելու, այլ նոր պայմանագրի մեջ լինելու է, որ ուրիշի կնոջը, ուրիշի ունեցվածքին աչք մի դիր, մի ցականցիր, մի ցանկացիր, լինելու է, որպեսզի ուրիշի ունեցվածքին կամ կնոջը աչք չդնես, եթե դու մի կնոջ նայեցիր ցանկանալու համար, դու արդեն օրինազանց ես, որտեղ ասում ես, ո՞նց, բա մեր մտքի մեջ ո՞վ մեզ կօգնի, որ կոնտրոլ անենք, ես ո՞նց իմ մտքի մեջ ինձ հսկեմ, շատ-շատ աչքեր ես փախցնում, բայց ինչքան աչքեր ես փախցնում, ստեղից փախցնում ես ամառա կարճ ու կայան, դից փախցնում ես պրարեխա, ընդդից փախցնում ես բաց հատ աղամարդկանց համար եմ ասում, շատ գայթակղություններ կան, ճիշտ է, բա ո՞նց անես, որ քո մտքի վրա կոնտրոլ ես, ոմաշկերիդ փակման չես գա, կրոնը շատ հեշտ հարցալուց է Իսլամը, ասում վերցեք երկար յուպկա հակեք, բա լավ յուպկեն հականք, բայց թուշն էլ այս, թուշն էլ փակեք, բայց ճակատը, հենց նայում եմ ճակատին, գիտեք նստում մտածում են, դուք մի պատկերացեք բռնե հակցրել են, ճակատից գայթակղվել են, ծկներից գայթակղվել են, աչկերից գայթակղվել են, ու ինչքան շատ ես փակում, այնքան գայթակղությունը գալիս է, դա Աստծո խոսքի մեջ է գրած, որտեվ եթե դու պատվիրանը գալիս է, ցանկությունը ավելանում է, հիմա ասենք մտածեցի, որ ավելի-ավա լրիվ ես մարդու ֆուտլյարի մեջ դնենք ես կանանց, թող մի քիչ էլ առանձին նստեն, այ որ ավտոբուսի մեջ մեր կողքն են նստում, այ դրանց շունչն էլ է մեզ վատացնում, դավայ նստեք թող հեռու նստեն, համեր գա, կեսը տղամարդ են, կեսը կանանք, իրար հետ չեն նստում, ինչի, որովհետև պատվիրանը
գրված է տախտակի վրա։ Իսկ Աստված ասում է, ես ձեզ առավելություն եմ տալու։ Հիմա, գիտեք, նոր ուխտի առավելությունը մենք պետք է ամեն օր զգանք ու փառք տանք Տիրոջը։ Հիմա ասում եմ, լսեք, ես իմ լրիվ ուրիշ բան եմ անելու։ Եթե ես ասում եմ, մի գողացեք, հիմա տեսեք, Հիսուսն ասում է, այդ պայմանագիրը ես եմ բերել։ Պայմանագիրը Հիսուսի ձեռն էր։ Պայմանագիրը կնքվեց Գողգոթայի խաչի վրա։ Այդ որ Արունը թափում էր, դա գրվում էր։ Նոր պայման էր գրվում քո համար, որ դու մտնես այդ պայմանի մեջ, եւ երբ որ դու հավանություն ես տալիս օրենքին քո մտքի մեջ, Սուրբ Հոգին, Հիսուս ասեց, առանց ինձ ոչ մի բան չեք կարողանալ։ Գիտեք, հին կտակարանի համար, հին ուխտի մարդու համար, առանց ինձ ոչ մի բան չեք կարողանալ, դա հարց էր առաջանում, բա դու ի՞նչ կանես իմ համար։ Աստված չէր ասել, ես ձեզ կօգնեմ պատվիրանները կատարելու։ Աստված ասել, կատարեք, ես էլ իմ կողմից ձեզ կօգնեմ։ Հիմա Հիսուսն եկավ, ասում է, լսեք, քանի որ ես մտքի հետ գործ ունեմ, քանի որ Աստված Հոգի է, եւ ձեր մեղքերը նրանից է, որ ձեր միտքն է ապականված ու ձեր սիրտը, ես այդ պատվիրանները բերելու եմ, դնեմ ձեր սրտի մեջ։ Հովանես Ավետարանի 14-րդ գլխի, Հովանես Ավետարանի 14-րդ գլխի 21 ու 23 համարներում Հիսուսը ասեց հետևյալը. Դուք ինչ-որ մի բան վերցնում եք այսօր։ Համով է։ 14-րդ գլխի 21-ը և 23-ը, 21-ը, ով որ իմ պատվիրանները ունի և նրանց պահում է, ոչ թե ունի ջեբի մեջ, ոչ թե թղթի վրա, այլ ունի իր ներսում և պահում է, նա է ինձ սիրողը։ Տեսեք ինչ հետաքրքիր, Հիսուս ոնց Աստված իմանում, ով իրան սիրում։ Պատվիրանները ով որ ունի, առաջի երթին, այսինքն վերստին ծնված է, պատվիրանները իր սրտի մեջ ունի և նրանց պահում է, նա է ինձ սիրողը, և ինձ սիրողը իմ հորից կսիրվի, և ես կսիրեմ նրան, և ինձ կհայտնեմ նրան։ Պատկերացնում ես, դու առավոտյան պատուհանը բացում ես, անձրև է գալիս ու ձյուն, միտք ասում է, մի գնա, լավ, այսօր առանց քեզ էլ յոլա կգնան էլի, մեկ էլ մյուս միտք ասում է, դու պետք է գնաս, ու դու ասում ես, ես պետք է գնամ։ Այդ պահին Հիսուսը գրկում է քեզ, դու չես էլ զգում, ասում է, ապրես, բալես, ու մի հատ օրհնություն քո համար արդեն կա, մենք չենք զգում, Հիսուսը գաղտնիքները եկավ բացեց, ասում է, հայրն էլ է սիրելու իրան, պատկերացնում ես, սկսում է, Աստված քեզ սիրում է, հայրը քեզ սիրում է, որդին քեզ սիրում է, հիմա ասում է, ի՞նչ անեմ իր համար, ի՞նչ կհայտնեմ իրան։ Լսում եք, Աստված իրան հայտնում է քեզ։ Ինչի են մարդիկ ոմանք ճանաչում Տիրոջը, ոմանք սիրում Տիրոջը, ոմանք մտերիմ են, ոմանք մտերիմ չէ։ Գիտեք ինչի, ոչ թե նա լավ մարդ է, նա վատ է, անգամ ոչ թե կրթված է, կրթված չի հոգևորապես, դա չի խնդիրը, խնդիրը նա է, որ իր սրտի մեջ ինքը հավանություն է տալիս պատվիրաններին ու պահում է այն միտքը, որ իրան գալիս է, ինչ որ կապված է Աստծո խոսքի հետ, ինքը դրան է հավանություն տալիս, ոչ թե մյուսին, որը որ աշխարից է գալիս։ Եվ Հիսուս ասում է, ես էլ ինձ կհայտնեմ իրան։ Պատկերացնում եք, Աստված Հոգի է, չի երևում, և Հիսուս ասում է, ով որ ինձ սիրում է, ես իրան կհայտնեմ։ Իսկ 23-րդ խոսքում ասում է, և Հիսուս ասեց նրան, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, և իմ հայրը կսիրի նրան, և նրա մոտ կգանք, տոյս ես ու հայրը, Սուրբ Հոգին էլ արդեն մեջն է, և բնակություն կանենք նրա մոտ, ինձ սիրողը իմ խոսքերը, ինձ չսիրողը իմ խոսքերը չի պահում, և այն խոսքը, որ լսում եք, իմը չէ, այլ ինձ ուղարկող Խորինը։ Հիմա, ով որ ինձ սիրում է, իմ խոսքը պահում է, ես ու հայրը գալիս ենք իր մոտ, ընթրիք ենք անում իր հետ, գիտեք դա ինչ է, դա օրհնություն է։ Հիմա լսեք ինչ եմ ասում, կան պատվիրանները պահող մարդիկ, բայց կան ուխտի մարդիկ։ Ինչով է տարբերվում ուխտի մարդը ուղղակի սովորական մարդուց։ Դու գիտեք, որ այս ժամանակ կար Նազովրեցի հասկացություն, Նազովրեցին ուխտի մարդ էր, Սամսոնը ուխտի մարդ էր, Հիսուսը ուխտի մարդ էր, նրանք ոչ գինի են խմել երբևիցե, ոչ մի բան, նրանք կոչվում են ուխտի մարդիկ, սրանք մանրուքների վրա էլ են ուշադրություն դարձրել։ Եվ տարբերվում է, ինչով է տարբերվում մարդը, որ Աստծո հետ հարաբերություն ունի, այն մարդուց, որը որ չի զգում Սուրբ Հոգու ներկայությունը։ Գիտեք ինչի, որտեղ այն մարդը, որը զգում է Սուրբ Հոգու ներկայությունը ու հաճույք է ստանում, վայելում է կյանքը ու Աստծուն, նրա տարբերությունն է, որ ինքը իր մտքի ու սրտի մեջ հավանություն է տալիս 10 պատվիրաններին կամ այն օրենքի, որ Աստված գրել է։ Որտեղ այն ժամանակ էլ էր պայմանը
գլոբալ առումով նույնը։ Եթե դու պատվիրանները պահես, դու կապրես։ Հիմա այդ խոսքը չի փչացել։ Այդ խոսքը նույնն է։ Եթե իմ խոսքին հավանություն տաս, եթե իմ խոսքը պահես, Հիսուս ասում է, դա նշանակում է, որ ես եկել եմ նոր պայմանագիր կնքեմ ձեզ հետ, Հիսուս ասում է։ Եվ եթե դու հավանություն տաս քո ներսի օրենքին, իմ օրդնությունները ուշադիր եղ ինչ եմ ասում, կգան քո կյանքի մեջ ավտոմատաբար։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Առանց հավատքի Աստծուն հաճելի լինել հնարավոր չի։ Ճիշտ է թե չէ։ Որտեղ գրված է, որ ուզում Աստծուն մի բան ստանա, նախ պետք է հավատա, որ ինքը կա։ Ճիշտ է թե չէ։ Ուրեմն կա, Աստված կա։ Հիմա հավատքը հուսացած բաների հաստատությունն է, չերևացած բաների ապացույցը։ Այսինքն, եթե հավատաս, լեռները կտեղափոխես։ Ասեք, հավատքի մեջ կա իմ կողմից գործողություն, կա։ Ես պետք է այդ հուսամ, այդ բաները իմ ներսում այդ անհավատությունը քշեմ, Աստծո խոսքով լավ կարդամ, լավ իմանամ Աստծո խոսքը, հետո հավատքս բարձրանա ու սկսեմ լեռներ տեղափոխել։ Հավատքը հզոր բան է։ Գիտեք, բայց հավատքից հզորը ո՞րն է։ Հավատքից հզորը սերն է։ Եթե ես չեմ ասում, էլի, գրած է, այսուհետև նոմա հույս, հավատ եւ սեր, եւ սրանցից ամենամեծը սերն է։ Ինչի է սերը մեծ։ Գիտեք ինչի է մեծ։ Որտեւ պատվիրանները գրած է տախտակի վրա, ով որ Աստծուն սիրում է, այդ դրանք օրդությունները ավտոմատ գալիս են իր կյանքի մեջ։ Քեզքի հավատքել պետք չի։ Մարդկա վազում է օրդնության հետևից, գիշեր ու ցերեկ հիշո բան է խնդրում տիրոջից, մեկնել կա չի էլ խնդրում սկի, որովհետև հայր ասում է, գիտի ձեզ ինչա պետք, ինչի, որովհետև դուք նոր ուխտի մարդիկ եք, որովհետև ձեր սրտի տախտակների վրա գրված է պատվիրանը, ու երբ որ դուք այդ պատվիրանը հիշո գրված է ձեր սրտի տախտակի վրա, դուք հավանություն եք տալիս ու կատարում եք, ավտոմատ օրդնությունները գալիս է, սկի պետք էլ չի դրա համար խնդրել, որովհետև, գիտեք, ինչ-որ հակասություն է, խնդրեք ու կտրվի, թակեցեք ու կբացվի, փնտրեք ու կգտնեք, մեկ էլ ասում է, այ մարդ, այդքան մի խնդրեք, է, ձեր հայրը գիտի ձեզ ինչա պետք, ոնց հասկանանք, մի տեղ ասում է, խնդրեք, թակեք, թակում, ես գիտեք, չի էլ բացում, հետո մի հատ էլ ասես, որ կարող է չբացի, դու այնքան պետք է թակես, որ բացի, էդ էլ է գործում, հավատքը գործում է, ինքը ուժեղ, բայց դրանից ավելի մեծ բան կա։ Ձեր հայրը գիտի, գիտեք ո՞ւմ է դա վերաբերվում, ուխտի մարդկանց, պայմանագրի մարդկանց, ովքեր իրենց սրտի մեջ հավանություն են տալի։ Եթե դու սիրում ես Աստծո խոսքը քո սրտի մեջ, եթե իր պատվիրանները քո համար այո եւ ամենը, Հիսուս ասում է, սրանք նազովրեցիներ են, նոր ուխտի նազովրեցիներ, որոնք սիրում են իմ պատվիրանները, որոնք լսում են ինձ, որոնք առաջնորդվում են, որոնք հնազանդվում են իմ խոսքին, ես ու հայրը կգանք, էլ քեզ պետք չի հրավիրել, էլ քեզ պետք չի ասել, Սուրբ Հոգի արի, դու կկանչես գրվածը, եւ ես կգամ, եւ ես քեզ պատասխան կտամ շուտով, ունես բաներ կասեմ, որ դու սկի չես էլ լսել։ Գիտեք լավ է, չէ, որ հանկարծ նստած ես կամ երաժշտություն ես լսում, մեկ էլ քեզ չեն էլ հարցնում, մեկ էլ Սուրբ Հոգին գալիս է, հետ չեղել է տենց, որ դու նստած ես, ոչ մի բան չես արել, դու ոչ էլ աղոթել ես, ոչ էլ կարդացել ես, ոչ էլ ես իմիջ, ուղակի դու նստած ես, ինչ մի բան ես նայում, մեկ էլ Սուրբ Հոգին գալիս է, ու դու ծնկի վրա ընկնում ես, ասում ես, այս ինչ լավ եմ ես զգում, հոգևոր տերմիններ չեմ օգտագործում, այս ինչ օրտնված պահեր եմ ես ապրում տիրոջ սուրբ ներկայության մեջ, ես դες բան չեմ ասում, ասես, այս ինչ кайֆ է, վախ, այս ինչ լավ է, մեկ էլ այդ մուզիկա ես մեզ, որ չգնա, մի ասում ես ու ներս էդ, օբա, գիտեք ինչի, որովհետև դու իրան սիրում ես, ասում ես, պապ, գնանք Տիգրանես տուն, գնանք ընդեղ, ասում հա, ինչի պտի գնանք ընդեղ, բա ինքը սրտի վրա գրել ենք, բան ենք արել, չես իշում, գնանք ընդեղ, ման, օքե, գնացինք, դու ես ասել, որ պտի գնանք, հա, բա, ես եմ ասել, գիտեք, Հիսուսի խոսքը տիեզերքում օրենք է, Հիսուսը նոր ուխտի միջնորդն է, դե հիմա գնա ու տասը, ես տասը պատվիրանները պահում, արա լավ էլի, աղբուրպես, ինչ կապ ունի տասը, պահում ես, քո համար ես պահում, բայց այնքան բաներ կա, այն որ չես գողանում էդի հերոսությունը, որ չես շնանում էդի հերոսությունը, այսօր գիտեք ինչ, մարդ կասպի համոզ ես, որ գիտեք ձեր կանանց մի դավաճանեք, որտև լրիվ ուղեղները տարել է, այսինքն լրիվ փախած է ուղեղը, այսինքն սովորական բանը դու պետք իրան համոզ ես, որ էդի լավ բան չի, ախր ինքն է գիտի, որ էդի լավ չի, բայց ինքն էլ անում էդի,
Այդտեղ ծերումա, որ դա ինքը չի, այլ մեղքն է։ Իսկ պատվիրանները սրտի վրա գրվում է, երբ որ մեղքը վերցվում է, որտեղ Աստված չի գրի նոր բանը հին տեղը։ Դրա համար Իսուս եկավ, իր կյանքը տվեց, մեղքը վերցրեց, արգելքը վերցրեց, որ նոր ուխտի մեջ դու մտնես։ Այս է։ Ոչ թե որ դու օրտնված ես, այլ նոր ուխտի մեջ մտնես ու ավտոմատ այդ օրտությունները կգա քո կյանքի մեջ։ Լսեք, Աստուն պետք չի հակառակվել։ Այդ մտքերը, որ գալիս է քո սրտի մեջ ու քո մտքի մեջ, մի հակառակվի դրան։ Սիրի, ինչ որ խոսքը ասում է, ինչ որ հովիվ ասում է, ինչ որ ավակը ասում է, եթե դա համապատասխանում է իհարկե Աստծո խոսքի հետ, եթե դա սուրբ բան է, ճիշտ բան ասում, քարոզում է, լսի, արա դա, եթե ուզում ես լավ ապրես։ Սկի պետք էլ չի դու հավատ ու ջանք դնես։ Ասում եք, ամեն ինչ չի, որ Աստված ուզում է, որ դու կռվով ու պատերազմ ունես։ Էղի ուխտի մարդ, պայմանագրի մարդ, ու այդ օրդությունները կգա քո կյանքի մեջ ավտոմատ։ Ամեն։ Երեխեք, Աստված չի բարդացնում ամեն ինչ, մարդն է բարդացնում։ Բայց Աստված, հասկանում եք, Աստված աստիճաններ է տալիս։ Եթե լավ դու ուխտի մարդ չես, խնդիր չկա, քո համար էլ ունեմ օրդություն։ Բայց քո օրդությունները կգա հավատքի միջոցով։ Եթե հավատքդ մեռել է արդեն, դա կգա հույսդ մենակ չկորցնես։ Բայց ամենաուժեղը սերն է, որտեղ դու պայմանագրի մարդ ես, դու սիրում ես, եւ որ ես սիրում եմ, մեկին ինձ պետք չի մտածեմ ոնց եմ հետը խոսալու։ Ես արդեն հարաբերություն ունեմ, որտեղ սիրո մեջ հարաբերություն կա։ Եթե մեկը չի սիրում իր կնոջը կամ իր ամուսնուն, հարաբերություն չկա։ Բայց եթե հարաբերություն կա, ինչ որ ունեմ քոնն է։ Եթե ամուսինների մեջ սեր կա, ինչ անշարակում քո փողը իմ փողը։ Կտաս ինձ կինս, կտաս ինձ 1500 դրամ պարտքով, այո, ես կտամ, բայց խնդրում եմ դու ինձ վերադարձնես։ Դա հարաբերություն չի։ Գիտեք, դա հարաբերություն չի, դա պայմանագրային ամուսնություն է, բայց այդ պայմանագիրը չի, որ Աստված արել է։ Իսկ Հիսուս ասեց, ինչ որ ես ունեմ, ձերն է լինելու։ Գիտեք ինչի, որտեղ դուք իմ հետ հարաբերություն ունեք, ովքեր որ հարաբերություն ունեն Աստծո հետ, ինչ որ Աստծուն է, դա իրանցն է։ Դրա համար իսկ պետք է չասես, թե ես փող չունեմ։ Այ բալես ասում, դու չունես, ոչ թե դու չունես, այլ ես չունեմ, որտեղ եթե դու չունես, դա նույն բանն է, ես եմ ցավում քո համար։ Լսեք, եկեք Միքայել առաջ գնանք։ Նրանք, ովքեր դեռ հույսները չեն կորցրել, մի քիչ ձգվեք։ Նրանք, ովքեր սիրում են հավատքով ամեն ինչ անեն, արեք։ Իսկ նրանք, ովքեր ուզում են սիրո մեջ մտնեն, եկեք մտնենք սիրո մեջ։ Առավելությունը այդտեղ է։ Տեսեք, Աստված ամեն մի մարդու թույլ է տալիս, որ ամեն մի մարդ իրանից օգտվի։ Տեսեք, փրկությունը վերցնենք։ Եթե դու Հիսուս Քրիստոսին ընդունում ես որպես Տեր ու Փրկիչ, երբ որ Սուրբ Հոգին արդեն տանում է եկեղեցին, դու իրանց մեջ գնալու ես։ Չես ուզում ընդունես, խնդիր չկա, մի ընդունի այսօր, կընդունես այն ժամանակ, երբ որ եկեղեցին այստեղից կգնա, դժվար ժամանակներ կլինի, Աստվածաշունչը ասում է, 3.5 տարի հալածանք կլինի, մարդկանց կսկսեն չիպավորել, ու եթե դու չիպը ընդունես մեծ սիրով, ուրեմն դու այդ աշխարհից ես, այդ սիստեմից ես, եթե չընդունես դա, քեզ սպանելու են, հարց չկա, էլի կգաս երկինք, որտեղ գրված է, որ նրանք եկան մեծ նեղություններից, իսկ մարդիկ են որոնք մեծ նեղություններից են գալու, իսկ այդտեղ արդեն բազմություն կար, որոնք երկրպագում էին Տիրոջը, դրանք արդեն հափշտակվել էին։ Եթե չես ուզում Հիսուսին ընդունես, հարց չկա, ուղղակի իմացի, քեզ խփելու են։ Մենք, որտեղ մեղքի վարձը մահնա, ճիշտ է թե չէ, Աստվածաշնչում գրված է, մեղքի վարձը մահնա, այսինքն եթե մարդը մեղավոր է ինքը էությամբ, դրա վարձը մահնա լինելու։ Հիմա տեսեք, երբ որ դու Հիսուսին ընդունում ես, դու էլի մեղավոր ես, կասես, բա մեր այդ մահվան հարցը ո՞նց պետք է լուծվի։ Հիսուսն ա վերցրել։ Էլ կարևոր չի, որ դու ապացուցես, որ ես հավատքի համար կմեռնեմ, էլ կարևոր չի դա։ Հիսուսը մահացել է քո համար, բայց եթե Հիսուսի փրկագնումը արդեն վերցվում է, այդ պայմանագիրը վերջանում է, ես կարծում եմ, այդտեղ մի նոր բան արվելու, որ մարդը արդեն պետք է իր կյանքի գնով փրկությունը վաստակի։ Չես ուզում ենի, հարց չկա, ուղղակի իմացի, որ ենի ա լինելու։ Որտեղ հայտնության մեջ նորից գրած է մի ուրիշ պայմանագրի, ճիշտ ասա վերջի փրկության ուխտն է, բայց Աստված շանս է տալու։ Այդ մարդկանց սպանելու են, նրանք գնալու են երկինք, հազարամյակից հետո նորից Սատանան բացաթողնվելու կարճ ժամանակով ինչի համար, որ ընդեղել են լինելու փրկված մարդիկ, ընդեղել են լինելու, ընդեղից էլ ա վերցնելու փրկված մարդիկ, այնտեղ էլ պատերազմ արելու Տիրոջ զորքի դեմ եւ այլ եւ այլ։ Այսինքն Աստված միշտ ուզում է մարդկանց փրկի։ Հիմա նույնն էլ էստեղ է։
Չես ուզում հույսից անցնես հավատք։ Արդեն ինքը վերջ է, որտեղ հույսը մեռնում է վերջում, արդեն всё դժվար է դա։ Ձգվի դեպի հավատքը։ Հավատա Տիրոջը, սկսի խոսքը կարդալ, սկսի խոսքի միջոցով ճանաչել Տիրոջը։ Հետո սկսես սիրել նրան, ում ճանաչում ես։ Ու սերը արդեն հավատքից բարձր լինելու, որտեղ դու ուխտի մարդ ես ու չխնդրածքի, չասած, ինչ որ դու կարիք ունես, հայրը քեզ տալու է։ Դա մակարդակների խնդիրա, ոչ թե տարաձայնությունը։ Հալելույա։ Որտեղ որ կաս Միքայել բարձացի առաջ, մենք ձգտում ենք դեպի սերը։ Սիրո մեջ օրենք չկա։ Սիրո մեջ պայման չկա։ Պայմանագիրը սա է։ Հիսուս ասաց. Հիմա նոր պայմանագիր եմ տալիս ձեզ։ Հիմա նոր պատվիրան եմ տալիս ձեզ։ Իրար սիրեք։ Բայց այդ օրենքը մարդիս լսի։ Սերը օրենքից բարձր է։ Այդ օրենքը գրում եմ ձեր տախտակի վրա, որ երբ որ ձեր սերը կորցնեք պահի տակ։ Հասկանում եք։ Դիտ գրածա ձեր մեջ, դու կհասկանաս, խճմտանքդ քեզ ծույց է տալիս, որ դու սխալ ես։ Եթե դու սխալ ես, հանկարծ մի բան կորցրեցիր, Աստծուն կորցրեցիր, ծառայությունդ կորցրեցիր, աշխարհը ձգեց քեզ, լսեք, մենք ինչ առավելություն ունենք, որ աշխարհը չունի։ Առավելություն ունենք, որ աշխարհը չունի։ Եթե սխալվել ես, Հիսուս Քրիստոսի արյունը մաքրում է ու նորոգում է ուխտը։ Պատկերացնում եք, դու սխալվեցիր ու երբ ա դա անում, երբ որ դու գալիս ես, ասում ես, Տեր, ինձ կներես։ Ասեք, մարդիկ, ովքեր որ Հիսուսից ներողություն չեն խնդրում, դա շատ վատ է։ Շատ խնդրի ներողություն Հիսուսից։ Զգում ես մի բան սխալ ես արել, մի թող էդ իտենց, որ գրած արևը մայր չմտնի, ինչի, որպեսզի այդ ուխտի տարերը, պայմանագրի տարերը, որ սրտի վրա գրած են, հանկարծ չխավարի, ինքը միշտ փայլուն լինի, ինքը միշտ մաքուր լինի, երևա քո խղճմտանքի մեջ, որտեղ եթե 1, 2, 3 դու մեղ գործեցիր, եթե դու չլսեցիր քո խղճի ձայնին, դրանց ձայնը հանգում է։ Ոնց որ քարը կոտրեց Մովսեսը, որտեղ որ մեղք էին գործում։ Հաշվի, որ քարը կոտրվում է քո սրտի մեջ։ Ամեն։ Մենք այսօր առավելություն ունենք։ Հիսուսի արյունը մաքրում է մեզ ամեն մեղքից։ Գրած է, եթե խոստովանենք իրար, Հիսուս Քրիստոսի արյունը մեզ մաքրելու է ամեն մեղքից։ Ինչի՞, որ մենք լինենք պայմանի մարդ, որ մենք լինենք նոր ուխտի նազովրեցիներ։ Ամեն։ Որ ոչ թե խնդրենք, աղաչենք, լացենք, պետք չի լացել, պետք է ուղղակի հավանություն տալ Աստծո օրենքի պատվիրանին, որ քո ներսում է, ապրել Աստծո խոսքով ու կտեսնես, ավտոմատ կգա քո կյանքի մեջ։ Այնինչ որ չես սпасել, Աստված է դելա տալու։ Ամեն։ Հալելույա։ Ես խնդրում եմ փառաբանության խումբը գամ Տիրոջը երկրպագենք։ Հալելույա։ Տուր Աստծուն մեծ փառք, էլի ինչ կնի։ Փառք Տիրոջը նոր ուխտի համար, նոր պայմանի համար։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հիմա ես երկու ձևի աղոթք եմ ուզում անենք իրար հետ։ Որ կանգնեցիք, կանգնեք լավ, օքեյ։ Առաջի աղոթքը ես ուզում եմ անեմ նրանց համար, ովքեր որ ուզում են Հիսուսին ընդունեն որպես Տեր ու Փրկիչ, որ այդ խաբեությունից դուրս գան։ Պատվիրաններ մենք պահում ենք, մենք դենց էլ վատ մարդիկ չենք, խնդիրենի չի։ Խնդիրը նա է, որ Աստված պայման է կապել մարդ ստեղծագործության հետ, և դա անհատական պայման է։ Աստված ազգի հետ պայման չի կապում, իմացեք։ Եվ որ Աստված ասում է, Իսրայելի հետ պայման եմ կապել, դա իր ժողովրդի մասին է խոսքը, բայց նույնպես դա վերաբերվում է անհատներին։ Անհատ գումարած անհատ, հավասար է ազգ։ Եվ որ Աստված պայման է կապում, նա չի ասում, գիտես ինչ, քո պապը քրիստոնյա է եղել, տրթաթը 301 թվին ընդունել է, այ որ տրթատը ընդունել է, դու իմ աչքին յուրը հատուկ տեղ ունես։ Ու ես քեզ ավտոմատ մտցնում եմ այդ պայմանի մեջ։ Լսում եք, այդ պայմանը այդքան էժան չի։ Այդ պայմանը այնքան թանկ է, որ դա կնքվել է, գրվել է Հիսուս Քրիստոսի արյան գնի միջոցով։ Այդքան թանկ է։ Հիմա տրթատ թագավորի խաթեր մեզ չեն մտցնի այդ պայմանի մեջ։ Ամեն մարդ իր համար է պատասխանատու։ Ոչ էլ իմ տատիկս է քրիստոնյա եղել, ոչ էլ իմ պապիկս է եղել, իմ պապն էլ է եղել Տերտեր։ Իմ պապը Տերտեր է եղել, ազգանոր եղել է Տեր Կարապետյան, քահան է եղել Տերտեր, այն ժամանակ Տերտեր էին ասում, հիմա դե 21-րդ դարն է քահանա ասում։ Իմ պապը եղել է Տերտեր, բայց այդ պապուս շնորհիվ չի, կարող է ինքը աղոթել է իմ համար, բայց էլի ես պիտի ընդունեմ։ Ինչ են շարքում ընդունել Հիսուսի։
Ընդ Հիսուսին ընդունել դա նշանակում է մտնել նոր պայմանագրի մեջ, որ Աստված տիեզերքի առիճը կնքել է մարդկության հետ։ Ով որ մտնի այդ պայմանի մեջ, ինքը հավիտենական կյանք ունի եւ մնացածը ինչ որ ես ձեզ ասեցի։ Բայց ով որ չմտնի այդ պայմանի մեջ, իր անունը չի գրվի կյանքի գրքում, որովհետեւ պայմանն է կապված։ Այստեղ կարևոր չի դու լավն ես թե վատն ես, ոչ թե Աստված լավ մարդկանց հետ է պայման կապում։ Աստված կապում է մարդկության հետ, ուզում է լավը լինի, ուզում է վատը լինի, դա կարևոր չի։ Բայց եթե մարդը մտել է այդ պայմանի մեջ, ուրեմն ինքը փրկություն ունի։ Հետո Աստված ուզում է իր այդ աշխատել, մաքրել իրան, իր միտքը փոխել, իր սիրտը փոխել։ Ես նույնը չեմ, ինչ որ ես կայի 2-3 տարի առաջ, հավատացեք ինձ։ Ես զգում եմ իմ վրա փոփոխությունը, որտեղ Հիսուսի արյունը մաքրում է, մաքրում է, մաքրում է, ես մոտենում եմ, մոտենում եմ, մոտենում եմ։ Երբ որ մի քիչ էլ դժվարության մեջ եմ, մի սխալ բան եմ անում, գնում եմ տիրոջ ասում, ինձ կներես էլի, նայում եմ, ինձ տանջվում եմ, ոնց որ մնացածը, խիղճս ինձ տանջում է, նորից աղոթում եմ, նորից վերանայում եմ, ճիշտ եմ արել, թե սխալ եմ արել։ Գիտեք, շատ անգամ Սատանան ասում, սխալ ես արել, քեզ փրկություն չկա, ու մարդը հիասթափվում է։ Ես բոլոր հիասթափվածներին ասում եմ, նրանց, ովքեր որ դուք կարծում եք, թե դուք մեղք եք գործել, հիմա սրաները աչքից ընկել եք, ոչ մեկի աչքից էլ չեք ընկել, Հիսուսի արյունը մաքրում է ձեզ ամեն մեղքից, մենք էլ ընդունում ենք ձեզ, ոնց որ որ դուք կաք, հալելույա, փառք Տիրոջը սրա համար, փառք Տիրոջը սրա համար։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը վերև, հալելույա։ Ես ուզում եմ եկեք մեկ օրտնան գարբուկին, թող Հիսուսի արյունը հիմա մաքրի, հալելույա, հալելույա, հո Մեծարում ենք ես, Հիսուս, շնորհակալություն, որ մենք նոր ուխտի մարդիկ ենք, շնորհակալություն, որ դու բացեցիր երկնքի արքայության գաղտնիքները, շնորհակալություն, որ դու մեզ բացեցիր օրհնության գաղտնիքները, որ դու եկար այս երկիր ու հոր սրտի մեջ եղածը բացեցիր քո ժողովրդին, դու բացեցիր մեզ Աստծո էությունը։ Շնորհակալություն, որ մենք ունենք այսօր սեր, որ բնակվում է մեր մեջ Սուրբ Հոգու միջոցով։ Եվ այսօր մենք ուզում ենք մեկ քայլ առաջ գնալ։ Ես այսօր աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր որ ինչ պատճառներով սառել են, որոնք իրենց ուրախությունը ու հոգևոր կյանքը փնտրում են մարդկանց, անգամ եկեղեցիների մեջ, ես աղոթում եմ, որպեսզի քո Սուրբ արյունը հիմա քո խոստումի համաձայն մաքրի, որտեղ մենք խոստովանում ենք, խոստովանում ենք, որ մենք ունենք դժվարություններ, ինչ որ մեկը մեղքի մեջ է, ինչ որ մեկը սովորություններից չի կարողանում ազատվի, Սուրբ Հոգի, դու եկել ես, որպեսզի զորացնես, դու եկել ես, որպեսզի հաղթանակ տաս, և մենք ընդունում ենք քո աղտությունը համատքով այսօր, և ուզում ենք, որ մենք լինենք նոր ուխտի նազովրեցիներ, նոր ուխտի մարդիկ, որոնք որ կլսեն ու կառաջնորդվեն քո խոսքով, մենք ուզում ենք ապրել, մենք ուզում ենք այս մեր երկիրը տեսնել ծաղկունքի մեջ, օրհնության մեջ, մենք օրհնում ենք մեր երկիրը, որտեղ այս երկրում կան նոր ուխտի մարդիկ, մենք աղոթում ենք, որ նրանք շատանան, մենք աղոթում ենք, որ արդարները շատանան և ժողովուրդը ուրախանա, շնորհակալ ենք, որ մեր հաղթությունը մենք գտել ենք քո անձի մեջ։
մեր հարցերի պատասխանները գտել ենք քո մեջ, շնորհակալ ենք, Սուրբ Հոգի մաքրիր հիմա, ո Սուրբ Հոգի մաքրիր հիմա ամեն անօրինությունից, ո հալելույա, հիմա Սուրբ Հոգի մաքրում է, ցույց տուր սիրտը Տիրոջը, մի թաքցրու ոչ մի բան, խոսիր քո սրտի մեջ ազնվորեն, մի թաքցրու Աստծուց, որտև նա սիրում է քեզ, նա գիտի, մինչև քո ասելը գիտի, նա ճանաչում է քեզ, Սուրբ Հոգի շնորհակալ ենք, որ դու հպվում ես հիմա, որ դու հիմա մաքրում ես ու վերականգնում ես, որ դու հիմա նայում ես ամեն մի որոշմանը, նրանք, ովքեր հիմա որոշում են կայացնում, թող իրենց որոշումը հաստատ լինի, մենք մեծարում ենք քեզ, փոխիր եկեղեցի, փոխիր այս պատկերը իրական, ամեն կախչություն թող հեռանա Հայաստանի եկեղեցիներից, մեր եկեղեցուց, ես ասում եմ, որ մենք լինենք ուխտի մարդիկ, ոչ թե բժրանքներից օգտվենք, այլ Տիրոջ սեղանից, ոչ թե ջանք անենք ու խնդրենք, այլ դակա մեր կյանքի մեջ ավտոմատ կերպով, մեր սիրո շնորհիվ, շնորհակալություն, մենք մեծարում ենք քեզ, մենք հիմա մաքրված ու սրբված ենք, մենք նոր կյանք ենք սկսում, նոր ծառայություն ենք սկսում, նոր որոշումներով, աստվածային արկածներով լի, մենք արհամարում ենք վախը, ամոթը, որտեղ մենք գիտենք որտեղից ենք ու ուր ենք գնում, հալելույա, հալելույա, թող լինի քեզ փառք ու պատիվ, հիմա ու միշտ ու հավիտյան, ամեն, հալելույա.